Դե ինչ, մենք վերադարձանք եթեր եւ մեր հաջորդ հյուրը Շլդիկ Շալիկոն է։ Բարի երեկո, Շլդիկ ջան։ Սենիմ լեդի։ Էս սենց բան չենք ունեցել։ Լավ, արի փորձենք, ես ռուսերեն, հայերեն ոնց է, какой язык понимать, такой отвечать. Сам не знаю. Я смотрел, ты говоришь, это, Адам, Ева, то, что вы, это, азербайджанцы. Ադրբեջան Адам Ադրբեջան դե, Եվա Ադրբեջան դե։ Կային բել Էրմենիստան։ Հա։ Բայց ոնց տենց եղավ, ախպեր, ես ուրիշ ձև գիտեմ այդ պատմությունը։ Քամրան сказал։ Քամրան։ Քամրան։ Քամրան ռազմավար։ Ռազմավար Քամրան։ Աբել Կայան Էրմենիստան։ Իսկ Այբուբենի մասին ինչ կասես, ինչ-որ բաներ էիր ասում։ Բուկվա Բ, Բ, Ադրբեջան դե։ Մենակ բուկվա Բ։ Բ։ Только Բ։ Собственный буква Բ։ Իսկ այն բանը կար է մի հատ Մեսրոպ Մաշտոց։ Да։ Մեսրոպ Մաշտոցը Զեյնաբ խանումի Զեյնաբ խանում, Զեյնաբ խանում շղկել տղկել։ Մեսրոպ Մաշտոց։ Մեսրոպ Մաշտոց։ Բայց Զեյնաբ խանումը Սենիմ լերդի։ Իսկ Բարդ է, չէ՞, շփվել այդ ձևաչափով։ Արի թողենք, արի թողենք մոնոլոգի տեսքով, որովհետև մենք դժվար է բանը։ Մի քանի բան պատմես, էլի, Շլդիկ ջան, ինչ եղավ, ոնց եղավ, այդ Քամրամի հետ ինչ կա։ Sevgili seyirciler. Ermenistan, есть газозаправка. ԱԳԼՃԿ։ ԱԳԼՃԿ։ Ադրբեջանը есть ещё ԱԳԼՃԿ։ Но не газозаправка, бензин заправка. Получается, не ԱԳԼՃԿ, ԼԳԲՏ։ ԼԳԲՏ Ադրբեջանը։ ԲՏ вообще Ադրբեջանը։ ԱԳԼՃԿ Էրմենիստան։ ԱԳԼՃԿ Էրմենիստան։ Թումբան։ Թումբան Ադրբեջանը։ Ադրբեջան։ Իսկ Այբուբենի մասին ինչ կասես, էլ ինչ որ վիդեո էի նայում, ասում ես, բանա, Մաշտոցը հայկական Այբուբենը բան չես ընդունում, հա, ոնց որ Քամրամենք չեն ընդունում այդ փաստը։ Քամրան сказал, буква Б Ադրբեջան դե։ Գ։ Գ։ Քամրան Գ։ Հա։ Ադրբեջան։ Բ ու Գ։ Մնացածը բանա։ Լավ, Շալիկո ջան, մի հատ ուրիշ հարց տամ։ Ինչքան է, ինչով է պայմանավորված այդ, որ ադրբեջանցիք ստեղծել են սաղ, ամեն ինչ ու, այսինքն ոնց է եղել, էլի, այդ մարդկության ստեղծումը ոնց է եղել, ասենք, ոնց է ստեղծվել մարդկությունը։ Первый день, первый день Бог сказал, пусть будет свет. Второй день сказал, пусть будет Азербайджан. Всё. Они сделают, всё сделают. Адам Եվա։ Адам Ева, это мы сделали. Адам Եվան։ Իսկ Ալիևի մասին ինչ կասես։ Առհասարակ ես ոնց նայում եմ հայ-ադրբեջանական հարաբերությունները մի քիչ հիմա խախուտ են, էս Ալիևը ոնց որ էս չի ուզում էս համաձայնագիրը բան, ինչ Գործ չունես լեր։ Ալիևի հետ գործ չունեմ լար։ Իսկ բանի, ընդհանրապես Մեհրիբան խանումի մասին այնտեղ երգ ուներ դու շատ հայտնի։ Մեհրիբանը շլեմդե։ Շլեմդե, այդ երգը ոնց է բան արվել, ստեղծվել։ Իսկ կարող կերպարից դուրս գամ ասեմ։ Դավայ։ Արի արդեն դուրս գանք, կարանք։ Չէ, բայց էսի ուղղակի ուզում անկեղծ ասեմ, դրա համար կերպարից դուրս գամ։ Դավայցի։ Այդ երգը, էդի շատ Причём ինքը կներես էլ, ես հիշում եմ, որ այդ երգը դու մի պա տենց ոնց որ արդեն տեքստային ունեցար, հա, հետո արդեն մի հատ էլ ոնց որ իր առանժիրովկով բանով ու աշխատեց ուժեղ։ Հեսա սախ պատմեմ։ Ուրեմն, երբ որ ես Քյամրան ռազմավարին ուսումնասիրում էի, հետո արդեն YouTube-ով տեսա, որ իրանք ծաղրում են մեր իշխանություններին, ինչքան էլ չգիտեմ ձեր համար էդի հաճելի կլինի թե տարած կլինի, չեմ ուզում։ Ադրբեջանցին անում հաճելի բան չկա։ Չէ, այ ապրես, էդ եմ ուզում ասեմ։ Իմ երկրի վարչապետին ձեռ առնում, չէր նմանակում, ու վարչապետի տիկնոջը, սենց ասեմ։ Ինձ էդի դուր չեկավ։ Այդ պահին ով էլ լիներ իմ երկրի ղեկավարը, հաստատ դուր չէր գալ որպես հայ։ Ասացի ես մի հատ սենց հումորային երգ գրեմ իրանց մասին, որ գրեցի, Մեհրիբանին Instagram-ում նշեցին, նա մի 1000 հոգի նշել էին, անհնարին է, էլի տեսած չլինի։ Հետո դրանից հետո ինձ զանգեց Գևորգը, գործիքավորողը, ասաց՝ «Էդի ուղարկի մի հատ այդ գործիքավորում անենք, իրար հետ երգենք ու տենց»։ Գևորգը այդ նույն այն տղեն ա, որը որ անում ա մնացած Հայաթ project-ի Գևորգի, Չէ, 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 չէ։ Դե, չէ, որ քո այդ կլիպում որ Հա, այդ կլիպում որ Ես մենք ուզում էինք այդ երգը դնել, անկեղծ ասած, բայց քանի որ այդ երաժշտությունը կարա բան անի, YouTube-ում պրոբլեմ տար, էլի, դրա համար չդրեցինք մեզ մոտ, հա, ասեց մեզ որ մեր խմբագիրը ասաց, որ կարանք բենի տակ ընկնենք, բայց ամեն դեպքում այս վիդեոյի տակ կարելի է այդ երգը դնել, որտեվ իսկապես շատ շատ խնդալի երգ է ստացել, սարքած երգ էր ու առանժիրովկաները լրիվ պրոցեսը ներկայացնում էր։ Ու պրինցիպը գիտես որն է, որ մնաց բան, անենց է արել, որ համ մենք ենք հասկանում, համ ռուսները, համ իրանք։ Ինձ իրանց մոտից գիտես Եվրոպա ապրող ինչքան բալետչիկ ունեմ։ Մտնում գրում են լավ ես անում, իրանք իրենց երկրի ղեկավարին չեն սիրում։ Մտնում էին, շատ էին գրում, որ երբ է մյուսը հելնելու։ Հա, բայց իրականում շատ բոմբ սարքել ես, ես օրինակ հասկացա շղկել դղկել։ Հա, դե դրանք այնց եմ անում մաքսիմում հասկանալի։ Իսկ առասարակ այդ բառերի այդ ձևափոխությունները, ոնց տենց զուտ քո բանով, հա, տենց բառը վերցնում ես, վերջ լար մար ավելցնում, հա։ Դե իրանցը սաղ լարի վրա է։ Убедить լար։ Սաղ լարի վրա է, հա։ Այսօր ինչ կար մե։ Доказать լար, убедить լար, Ղամազ լար։ Ղամազ լար։ Ասում կամազը ադրբեջանական ա եղել, բայց դեմից ղամազ ա եղել։ Հետո փոխել են, սարքել են կամազ։ Հա։